Բարի երեկո, սիրելի բարեկամներ, բարի երեկո, հարգելի հեռուստադիտողներ։ Այսօրվա իմ հյուրը կինոյի և թատրոնի ռեժիսոր, տաղանդավոր մի մարդ և տաղանդավոր, շատ տաղանդավոր դերասան։ Իմ ամենալավ ընկերը, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ, բայց ընկերության մեջ ժողովրդական ընկեր Արշո Հարությունյան։ Ողջույն, Արշո ջան։ Ես չէի պատկերացնում, որ կգա մի օր, որ դու իմ հյուրը կլինես, ու ես շատ ուրախ եմ նրա համար։ Իսկապես, դե ես եկա Երևանում էլ նկարեցի տարբեր մեր դերասանների երկիշների հետ, ու չստացվեց առիթը չեղա, որպեսզի իր հետ մի հաղորդում անենք։ Ես այսօր ուրախ եմ, որ իրականացավ իմ հյուրը։ Ես էլ շատ ուրախ եմ ու շնորհակալ եմ այս հրավերքի համար, իսկ ինձ համար իսկապես մեծ պատիվ է գտնվել քո տաղավարում, քո հաղորդմանը հյուր լինելու կարգավիճակում։ Շնորհակալ եմ ու կարծում եմ, որ հրաշալի, հաճելի զրույց կունենանք։ Այո, անպայման, ոնց կարող է մեր զրույցը հետաքրքիր չլինի։ Գիտես ինչ կա, ես իսկապես շատ ուրախ եմ, ես քեզ համարում եմ ինձ ամենահարազատ մարդկանցից մեկը, ես առաջորդվանից մենք իրար հետ ինչ աշխատել ենք, ես հենց հատ հենց էլ հաշվել եմ, ու ես ուրախ եմ, որ դու ինձ ընկերն ես, ու ես ուրախ եմ, որ քո նման ընկեր ունեմ։ Ոնց ես, Արշո ջան։ Շատ լավ, փառք Աստծո, շատ լավ։ Արդեն ահագին ժամանակ Միացյալ Նահանգներում եմ, հյուրախաղերով ենք եկել, դեռ մի քանի օր էստեղ կմնանք, ինչպես միշտ այս մթնոլորտը, տրամադրությունը Միացյալ Նահանգների Լոս Անջելեսի շատ հաճելի է ու մարդու վրա լավ ազդեցություն է թողնում, այստեղ լավ էմոցիաներ են կուտակվում։ Սկում ես ինչ հետաքրքիր ու շատ լավ ու շատ զգայուն հանդիսատես ունենք, շատ պահաճկոտ։ Իսկապես, մեր ներկայացումը առաջինը շատ լավ անցավ, բավականին լավ ոգևորություն կար տալիս։ Ես գիտեմ, ես լսել եմ բոլորից։ Ու այդ էներգիայով հիմա լցված ենք, ու դե գիտեք Սաշա ջան, որ երբ որ քո աշխատանքը գնահատվում է եւ ծափարությունների բերքրանքը, այդ ոգևորությունը դալիջ ոգևորությունը, իսկապես արտիստի համար ամենամեծ գնահատականը, ամենամեծ կոմպլիմենտը երևի այդ հանդիսատեսի լավ տրամադրությունն ու ծափարությունների, այդ շռնդալից ծափարություններն են, ինչի համար երևի այդ է մեր կյանքի իմաստը, էլի։ Ես ժողովրդից իմացա։ Պարգևել ուրախ տրամադրություն, լավ տրամադրություն, կտրել առօրյա հոգսերից մի քիչ կյանքի հմայք փոխանցել, այդ է մեր միսիան։ Շատ կարևոր գործ ենք անում ենք բոլորս էլ, հատկապես հումորի ասպարեզում։ Գիտես ինչ, ես լսեցի շատ կարծիքներ, լսեցի ու բոլորն էլ դրական էին իհարկե, մարդ կար ասում էր լաց եմ եղել ուրախուց, ծիծաղից։ Է շատ լավ, ես էլ եմ գալու ձեր ներկայացումը նայելու, ոնց էր կոչվում։ Կոչվում է հարսանեկան պինգ-պոնգ։ Հարսանեկան պինգ-պոնգ։ Անապես սպասում եմ այդ օրը, որ դիկամ նայեմ։ Մեծագույն սիրով սպասում ենք, քո ներկայությունը դալիճում շատ կարևոր կլինի ու հետո սիրով կլսենք քո կարծիքը։ Ինչպես ասենք մի որոշ, ասենք կոլեգաներ, ես գալիս եմ այդ դալիճը, ես թթված դեմքով չեմ նստում, ունես դամբրոտ դեմքով, ընդհակառակը միշտ չպիտի ես էներգիա տամ։ Շատ ներեգություն, ես ուղղակի քեզ թթված դեմքով չեմ էլ պատկերացնում։ Ես չգիտեմ, ես մոլորակի վրա կամ մեկը, որ Աշոտ Ղազարին, ասենք թթված դեմքով գավաթած ես գոնե մտքի մեջ երևակայության մեջ պատկերացնում։ Մարդ կար, որ հրավիրել է մի մոնո ներկայացմանը, բան Հայաստանում է, բան ու ամենամոտիկ ընկերներից մեկի հրավիրատոս պարզա տվել եմ, բան եկել է առաջի շարքում էլ նստած ամբողջ ներկայացման ժամանակ, այսպես նայելա, դե արի խաղա, բայց ես խաղացել եմ, իրեն դու խաղացել ես։ Ես գիտեմ, ես ականատես եղել եմ քո բեմում գտնվելուն, քո ֆիլմում գտնվելուն, ինձ բախտ վիճակ, ուզում եմ առիթից օգտվեմ, ասեմ, որ մեր հեռուստատիտողին ինձ բախտ վիճակվել է, ճակատագիր իրեն ինձ ժպտացել ու շռայլ է գտնվել, որ ես պատիվ եմ ունեցել աշխատել քո հետ, թե ներկայացում են կարե միասին, թե ֆիլմ են կարե միասին։ Այդ իմաստով ես համարվում եմ այն երջանիկ ռեժիսորներից, ում բախտ է վիճակվել Աշոտ Ղազարյանի հետ աշխատել։ Այդ նույն բանը ես կարող եմ ասել քո մասին, հիմա էլ ես եմ բարձելում քեզանը, որ քո նման ընկեր ունեմ ու քո նման ռեժիսորի հետ եմ աշխատել, համարյա այն գործին, որին դու կպել ես, հաջողությամբ ավարտվել ու շատ ուրախ եմ ես դրա համար։ Մեր բակը չորրորդը դու արեցիր հրաշալի, տարբեր, արդեն ամեն մի մեր բակ մի քիչ տարբեր է իրարից, էլի, բայց բոլորն էլ հետաքրքիր են իրենց ձևի մեջ, եւ չորրորդը ես շատ հավանել, մարդ կասմա դու առաջի սերիան, դա առաջ դու միշտ առաջ։ Միևնույնն է, առաջինը անկերկնելի էր իր տեսակով, իր բովանդակությամբ, իր առաջի ընթ
Խորեն Աբրամյանը այդ իմաստով իմ ստեղծագործական կյանքի կնքահայրն է։ Ապրես, ես դից հարցել ունեի, լավա որ դու դակավից։ Ես ինձ ինչ հիշում եմ, միշտ աշխատել եմ ավարտել թատերական ինստիտուտ։ Չէ, թատերական ինստիտուտը ավարտել եմ Զավեն Տիգրան Շտատինցյանի կուրսը, բայց դեռևս 7 տարեկան է, երբ որ Լենինականի թատրոնում Ինքը եկավ գլխավոր ռեժիսոր։ Գլխավոր ռեժիսոր Խորեն Աբրամյանը, ու այնտեղ ներկայացում եմ, ադից այդ ներկայացման մեջ ես եկա առաջին դասարան էի, ու այդպես սկսվեց իմ կարիերան ու կյանքը։ Առաջին դասարանում էր դու, ու խաղում էր արդեն թատրոնում, պետական։ Առաջին դասարանից մտել եմ բեմ ու խաղացել եմ, ու այդ իմաստով երախտապարտ եմ իմ ճակատագրին, որ ընդհանրապես ես երջանիկ մարդ եմ, որովհետև կյանքիս բոլոր էտապներում միշտ շրջապատված եմ եղել աղանդավոր ու շատ լավ մարդկանցով, այդ ճակատագիրն է, էլի, ինչ որ իմաստով մարդու համար պետք է շռայլ գտնվի, էլի, որ քո բախտը բերի, էլի, որ դու լավ մարդկանց հետ շփվես, լավ մարդկանց հետ գործես, դու ազնիվ մարդ ես, մաքուր մարդ ես, ու աշխատասեր ես, դու շատ աշխատասեր ես, որը քեզ շատ-շատ է օգնում, առանց այդ աշխատասիրության հնարավոր չի։ Այդ իմաստով ուզում եմ ասեմ, որ ինչ գիտեմ, ինչ հիշում եմ, ես միշտ զբաղված եմ, միշտ ինչ-որ գործերի մեջ եմ, միշտ կամ թատրոնում եմ բեմադրություն անում, կամ ֆիլմ եմ նկարում, կամ դրանից առաջ դերասանական կարիերով եմ զբաղված, խաղում եմ նաև։ Մի խոսքով ես միշտ ինչ-որ պրոցեսի մեջ եմ։ Այո, ես այդ հարցը եմ ստեղ որոշել եի այդ հարցը քեզ տալ, բայց ինչի՞ մնաք, մեկ-մեկ չես էլ խաղում, որտեղ դու շատ լավ ես խաղում, ես տեսել եմ քո խաղը։ Ես իրականում ես հասկացա, որ շատ ավելի լավ դերասաններ կան իմ շրջապատում, ու ես ռեժիսորի կարգավիճակում ինձ շատ ավելի լավ եմ զգում, ավելի միտքս լավ աշխատում եւ ավելի շատ բան, ավելի օգտակար եմ, քան որպես դերասան, որովհետեւ իսկապես տաղանդավոր դերասաններով շրջապատված եմ եւ լավ է, որ իրանք խաղան։ Մի տաղանդավոր դերասալել դու ես։ Ուրեմն քեզ որպես ուսուցիչ համարում ես Խորեն Աբրամյանը։ Այո, իմ կնքահայրը էս իմաստով, իմ մասնագիտության, իմ գիտելիքների իմաստով Տատենցյանը շատ տաղանդավոր մարդ էր, պատանի հանդիսատեսի թատրոնի գլխավոր։ Ես 3 շատ կարևոր կյանքում էտապ եմ անցել, 3 մարդիկ իմ համար մեծ նշանակություն ունեն։ Դա առաջինը Խորեն Աբրամյանն է, ու միջոցով ես Զավեն Տիգրան Շտատինցյանը, ում կուրսը սովորեցի եւ ամեն ինչ սովորեցի, եւ Արա Երինջակյանը, ումից սովորեցի արդեն, երբ որ գիտակցական կյանքս այդ ամենակարևոր փուլերում ես Երինջակյանից եմ սովորել ամեն ինչ, մինչև այսօր սովորում եմ, միշտ կարծում եմ դեռ կսովորեմ, որովհետև ինքը շատ հետաքրքիր մարդ է, շատ հետաքրքիր ռեժիսոր, դրամատուրգ, գիտնական, մի խոսքով այնպիսի մարդ է, ումից կարելի է միշտ սովորել, միշտ հիանալ իրանով։ Այո, այո, իմ լավ ընկերը, իմ գերազանց ընկերը, ես պարտեմ ու պարծենում եմ միշտ, որ Արա Երինջակյանի հետ շատ մտերիմ եմ ու շփվում ենք շատ հաճախ։ Մեր մոտ շատ արագ անցնում ես իմ հաղորդումը։ Ես առաջի մասը մենք ավարտեցինք, դուրդուր ես հիմա անցնեմ գովազդի, որից հետո կշարունակենք մեր համով խոսակցությունը։ Հարգելի հեռուստադիտողներ, գովազդ մեր եթերում, այնուհետև կշարունակեմ իմ զրույցով Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ, բայց ժողովրդական ընկեր ու շատ տաղանդավոր մարդ, կամերային թատրոնի հրաշալի ռեժիսորներից մեկը,
Արշո Հարությունյանի հետ, գովազդ, սիրելի բարեկամներ, ավարտվեց մեր գովազդը, շանակ մեմ իմ զրույցը իմ ընկերոջ հետ, Արշո Հարությունյանի հետ. Արշո ճան, մենք կիչ առաջ անունը դուտը գովազդից առաջ տվեցիր Արա Երինչակյանի, իսկապես ես ենքան հպարտ եմ, որ այդքան տավանդավոր մարդ, այդքան լավ մարդ, մեր սերում, իմ սերունդակիցն է։ Եվ հպարտ եմ ու երջանիկ, մեկ-մեկ էլ գլուխ եմ գովում, որ տենց մարդու հետ ընկերություն եմ արել ու շարունակում ենք անել, մնալ ջերմ ու հարազատ։ Երկու բան, այդնակ ես իրա բեմադրություններից նայեցի ձեր թատրոնում, սիրո խոստովանություն։ Այ ինչ ես կարծում, դա արժի է ստեղ հենց խաղալ այ Լոս Անջելեսում։ Ավելին ասեմ, ես կարծում եմ մենք բավականին ուշացրել ենք, որ այդ ներկայացումը չենք բերել, որովհետև այդ գոնը իմ իմացած ամենահուզիչ, ամենաէմոցիոնալ, ամենասիրուն ներկայացումներից մեկն է հայի մասին, երևանցու մասին, աշխարհի տարբեր ծայրերում գտնվող հայերի մասին, ում համար Երևանը տունն է, Երևանը այդ են ձգողականության ուժն է, շատ սիրուն պոետիկ երաշտական ներկայացումա, որ անպայման ուզում ենք, որ Միացյալ Նահանգներում բերենք, որովհետև վստահ ես մի հատ բան պատմեմ այդ ներկայացման հետ կապված։ Մի օր ներկայացումից հետո մի հատ տղա մոտեցավ ինֆոյին, որ արդեն հանդիսատեսին ճանապարհ եկավ, խնդրում ենք, էլ ես էլ մի խաղացեք այս ներկայացումը, ես ինչ արեցիք, դուք ես ինչ պատմության մեջ գցեցիք, ասինք ինչ ա եղել բան, որոցի բոլորը գոհ են, հանդիսատեսը դուս ա գալիս ներկայացումից գոհ են, ասաց ախր զոքանջս 10 օրով եկել էր Ամերիկայից Հայաստան, բերեցինք, ման տվեցինք, բերեցինք թատրոն, այս ներկայացումն այլա չի ուզում գնա այդ։ Իսկապես շատ ուզիչ ու կարևոր ներկայացում, հատկապես Սփյուռքյան համար։ Ես նայել եմ այդ ներկայացումը, անպայման այնպես կանենք, որ անպայման Լոս Անջելեսի հայությունը այդ ներկայացում տեսնի, որովհետև շատ եք ուշացրել։ Իրա սրտի, իրա էմոցիաների մի մասնիկն է այդ ներկայացումը, վստահ եմ։ Գնա Հայաստան միանգամից նախաձեռնեք, սկսեք էլի այդ գործին անցնելը։ Հրաշալի ներկայացում էր, ես մի հարց եմ պատրաստել քեզ տալու, դակ դու կինոյի հետ աշխատել, կինոյում աշխատելուց ես լավ զգում, քեզ թե թատրոնը, ո՞ն ես ավելի կերագնահատում։ Իրականում երկու տեղում էլ շատ լավ եմ զգում, ժամանակ առ ժամանակ ուղղակի հոգնում եմ կինոյից գալիս եմ թատրոն, որոշ ժամանակ մնում եմ թատրոնում, հետո չասեմ հոգնում եմ, բայց ինչ-որ օթի տրամադրության փոփոխություն էլի, այդ ինձ համար կարևոր է, որովհետև շատ տարբեր են իրանք աշխատանքի ձևը, բովանդակությունը, ներվը, հոգնածությունը, ամեն ինչը շատ տարբեր է, դրա համար ես ժամանակ առ ժամանակ ոնց որ իմ ատմոսֆերան փոխում եմ էլի կինոյից թատրոն, երկու տեղում էլ ինձ շատ լավ եմ զգում։ Այդ բանից էլի միապաղաղությունից դուրս ես գալիս, մի քիչ կինոն կարոտեցի, կինոյով զբաղվեմ, հիմա թատրոնով եմ։ Կինոն իրա բարդությունները ունի, թատրոնում մի քիչ ավելի քիչ են խնդիրները, թատրոնում ավելի շատ ժամանակ ունես մտածելու, բաներ փոխելու, կինոյի ռեժիմը, աշխատանքային խտությունը ուրիշ է, դրա համար ժամանակ առ ժամանակ թատրոն փախնելը ուղղակի փրկություն է, թարմություն է էլի։ Ես դե քո նկարանած ֆիլմում էլ եղա, քո իրար հետ մեր բակում իրար աշխատել ենք, հրաշալի աշխատել ենք միասին, հրաշալի ու ինչ թիմ էր, լավ թիմ էր, հրաշք թիմ էր հավաքվել, եւ հետո եղանք ներկայացում, որով մենք ելույթներ ունեցանք Լոս Անջելեսում, Սակրամենտոյում, Ֆրեզնոստոնում, Բոստոն, Կանադա, Տորոնտո, Կանադա, հինգ քաղաքում ելույթ ունեցանք ու լավ անցնում էր, շատ երաշտական հետաքրքիր ներկայացում էր։ Համարյա բոլորին եմ ես տար հարցը տալիս, ես էլի, ես մեր այսօրվա հումորի մասին ինչ կասես, ինչ տիպի հումորներ են քեզ դուր գալիս, քաղաքական, իդիմ, չգիտեմ, կենցաղային, թե գրեի։ Ես ոչ թե այդ ժանրերի կբաժանեի, թե ասենք օրինակ ավելի քաղաքական, թե ավելի, ես սիրում եմ զուլալ մաքուր գրագետ ու այդ մի խոսքով պոշտլիություն չեմ սիրում հումորի մեջ, այդ ամենակարևոր բանն է, կարմիր գիծն է, որ ինչքան կարելի է, ինչի մասին ասես, կարելի է հումոր անել, բայց մի հատ գիծ կա, որը հումորը դարձնում արդեն զզվելու պոշտի, այդ արդեն անհասելի է։ Ես մտածում եմ ամեն ինչ կարելի անել, բայց բոլորն էլ չափի մեջ, ամեն ինչ, որ ասում են, այս չի կարելի ուտել, այն չի կարելի ուտել, այն չի, ամեն ինչ էլ կարելի է մարդուն ուտել, բայց չափի մեջ։ Հումորն էլ, եթե որ ասում ես փոշլի, եթե դա ինչ-որ չափի մեջ է, ինչ-որ նույնիսկ այն կարող ես սեղանի շուրջը պատմել, դա կարելի է, բայց երբ գալիս են ասում են գրեկության, բան դա զզվելի է։ Օրինակ ես իմ ներկայացումների մեջ տեղեր կան, որոնք որ
De vor parza vor șați țițareli cătorneri. N-a sunt șați țițareli replica, că am șați țițareli în formiat situația. Că vă stai în bord. Etehta, alice pe tic handvi. Păi, ies să sunt nerica asma meci unem teren, vor închim hamar tank humor neren. U vor cali să et pahă, e temi tasne hing hocumot, en vor tete bana, artă, et in zaveli șata. Vă că vor mcane în jur parzer, ghidei vor bolorăți, ai spiș bana, era bolor ptiți țițaren. Ai scând sirimem naiv, nurf, nerpanecat ușustri humoră. E te care ți-a patat scană. Ce, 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 Lav mătcherkan, nu e nici cosa acționer, cam vor ca rogașul tău să sing, patmakan. Du, șate, ce șapel, mețanul nostru, rihet, așhatel, este pe mum, pe matricionat, te chinuie. Um, hai, te rihești, așhatel, oi, na, ca ce mer, mețterea sa ne riscaim. De mer, mețterea sa ne riscaim, ai mer, Hrantă, o indie se întâlnește cu șate în sirum, cu canahată. Hrantă, ima si mi-a dat pat, mi-a dat pat. Edward Hesht, te deși va reli. Urmen, e for Hrantă, scuze, mai ia improvizația de șarcă. Deci mi-a dat inima venna i meci, scuze, mai et Hosankov canal, et ceana pară. Și să nu zăm stop, tot ce vedem pe zgmeș, ce știa gândi. U, empe sa stați pe vorbe, ca umeni, nazar, nazar, mince verși, ne-i ca ați sume, este tirațul de lume, mince nazari. U ես ամբողջ ընթացքում ես հետո գնացի Երինջակյանի խոստովանեցի, որ ես ես ներկայացում եմ չեմ կարողանա խաղալ, որովհետև ես ինձ բռնեցրել էի այն բանի վրա, որ բեմում գտնվելով ես հանդիսատեսի պես հիացած այսպես ես միշտ խաղում էի իր հետ, ես հիացած ես նայում էի իրան ու ինքը դա զգում էր, ոնց հետաքրքիր հետաքրքիր իրավիճակներ են եղել, որ այն աստիճանի այս բեմում հասցրել, որ ես ասենք գլուխս դրել եմ իր ուսին սկսել եմ խնդալ, մի խոսքով էտ իմաստով անկառավարելի Հրանտը թողած, բայց միևնույն ժամանակ հիացմունք ու բերկրանք պատճառով ու ես դերս այնպեսին էր, որ ես պիտի իրան դիտողություն անեմ, իրան պիտի ասեմ նստի, իրան պիտի ասեմ նի խոսա, իրան պիտի ասեմ կանգնի, իրան պիտի ասեմ հիմա արտասանի, այսինքն կերպարն է այդպեսին, մեր փոխհարաբերությունը, բայց ինքը որ սկսում էր իմպրովիզացիայի հետ ալիքի մեջ մտնել, ես հասկանում էի, որ եթե հանկարծ ես իմ կերպարից ելնելով իրան ասեմ սուս մնա կամ նստի կամ մի արա, այդ ժամանակ հանդիսատեսի կարող էին սպանել, որովհետև նենց ոգևորություն էր առաջացնում. Ես հավատացյալ մարդ եմ ես, այսինքն հավատացյալ ոնց որ բոլորս, մեր առաքելական եկեղեցի, բան իր բոլոր օրենքներով, կանոններով. Երբ եկեղեցի եմ գնում ու մոմ եմ վառում ես, ու Աստծուց ինչ-որ բան եմ խնդրում, առաջինը խնդրում եմ, որ մեր երկրին խաղաղություն լինի, երկրորդը կավատաս ինչ եմ խնդրում, ալի ինձ համար չեմ խնդրում ինչ-որ, ան ասում եմ իմ հրանտին էլ առողջություն Տեր Աստված։ Բոլորիս առողջություն, բոլորիս առողջություն այսօր առաջերթին մեր հրանտին, էլ ինչ մեծանուն դերասանների հետ է շփվել։ Դե Աշոտ Ղազարյանի, հա, հա, չէ, իմ ճակը, ես ասեցի, իմ բախտը մի քիչ ուրիշ կերպ է ժպտացել ինձ, ես միշտ տաղանդավոր մարդկանցով եմ շրջապատված եղել, ասենք ես ինձ բախտը վիճակում էլ Էդմոնդ Քյոսայանի ֆիլմում խաղալ, իսկ դա երևի որ ֆիլմ էր, իր ինքնակենսագրական իր վերջին ֆիլմը Վազնեսենիա, որը նվիրված էր իր վերնագիրը, գիտեք ոնց էր, մայրը մայրին պասվիշայեց, то есть ինքը ուներ իր մայրը ու այն մայրը, որը որ Սիբիրում երբ որ ընտանիքին աքսոլել են, իրանց որդեգրել ու պահել է, այդ ինքնակենսագրական գեղարվեստական ֆիլմ, որում բախտ եմ ունեցել խաղալ, երբ որ 12 տարեկան էի։ Հրշո ջան, շատ պետ ցավով եմ ասում, բայց ավարտվեց երկրորդ մասը նաև մեր հաղորդման։ Բայց լավ բան եղավ, գովազդը հիմա, չէ՞։ Արի այդ գովազդը դու ներկայացրու։ Սիրելի հեռուստադիտողներ, գովազդ Աշոտ Ղազարյանի եթերում։ Հարգելի հեռուստադիտողներ, ավարտվեց մեր գովազդը, Արշոյի ներկայացրած գովազդը, շարունակում եմ զրույցը Արշո Հարությունյանի հետ։ Արշո ջան, մի հատ հարց տամ քեզ, իմ լավ ընկեր, դու գոհ ես քո կյանքից, քո ճակատագրից։ Հա, այսկապես հա, շատ գոհ եմ, նախ որովհետև ունեմ հրաշալի կին,
իմ կյանքի ընկերը, որը բոլոր իմ նախաձեռնություններում, բոլոր իմ ամբողջ կյանքի ճանապարհին իմ համար թեև ու թիկունք, հա։ Մենք միասին աշխատում ենք, միասին այդ հարցում է բախտը բերել է կարծես։ Հա, վիճելոց է։ Այդ իմաստով երախտապարտ եմ ճակատագրիս ու արդեն ասեցի, միշտ շրջապատված եմ եղել լավ մարդկանցով, տաղանդավոր մարդկանցով։ Ես էլ ոնց որ թե աշխատասեր եմ, գլուխ պահող չեմ, դրա համար այդպես կյանքը հրաշալի երեխաներ ունեմ, մի խոսքով ամեն ինչը փառք ասո, այդ իմաստով շատ լավ է, եթե անձնականիս է վերաբերվում։ Հա, Արշու ջան, հիմա եկավ ժամանակը, որպեսզի դու իրական պատմություններ պատմես, չնայած մի հատ պատմեցիր լավ, հա, երկու լավ հետաքրքիր իրական պատմություն, իրական պատմություն երևի մի հատ հետաքրքիր, այն որ ներկայացման ժամանակ, մի անգամ էլի Միացյալ Նահանգներում ենք, եկել եմ ներկայացումներ, ներկայացումով հյուրախաղերով բանը խաղում ենք Գլենդելի դպրոցի դահլիճում, հայսկուլ, որտեղ 1650 տեղանոցում մեծ Գլենդել հայսկուլ, հա, ահռելի դահլիճ, շատ լավ դահլիճ, դե այդ դահլիճը այնքան մեծ է, որ ձայնի ինչքան էլ դերասանները բարձր են խոսում, բայց ձայնի խնդիր կա էլի, ոչ միշտ տենց, ու կամ մի տեսարան, որտեղ Մարջանը Ավետիսյան ու Նազենին Հովանեսյան սենց պիտի առանձնանան, առանձին պիտի թաքուն բան ասի, ես էլ բեմադրել եմ նենց, որ բերել եմ ավասեն, որ մոտ լինի հանդիսատեսին, որովհետև խոսակցությունը շատ ինտիմ է, գաղտնիք պիտի ասի Մարջանը Նազենին, պիտի գաղտնիք ասի, ասում եմ, լսի, չգիտեմ ճիշտ եմ անում թե չէ, որ ասում եմ, բայց ամուսինդ գնում է հոգեբանի մոտ, այդ տեքստը ասեց սենց թաքուն, մեկ ընդեղից գորած, բարձր, Մարջան ասեց, լսի, չգիտեմ ճիշտ եմ ասում թե չէ, բայց ամուսինդ գնում է հոգեբանի մոտ, էլի գորած, բարձր, չի լսվում սենց, վայ, ես մարդու ամուսինը գնում է հոգեբանի մոտ, բայց դրա մասին շատ մարդ չպիտի իմանա, շատ ու դահլիճը քանդվեց իրականում, որովհետև դե ահռելի մեծ դահլիճ, ներկայացումների ժամանակ բեմում անենց բաներ ապատահամ, որ դերասանները շոր են գալի մեջքով ու սկսում են իրար մեջ ծիծաղել, ես եղել, ինձ իմ հետ էլ ա եղել, իրականում շատ հետաքրքիր, շատ խնդալու պատմություններ են եղել, որոնք դե մեր կյանքի այդ անորմալ պատմությունները մեր կյանքի բաղկացուցիչ են, էլի, եթե որևէ տեղ կա ինչ-որ բանով զբաղվում ենք, անպայման հետաքրքիր բաներ լինում են։ Լավ, իսկ անեկդոտ։ Օհ, անեկդոտ, ես իրականում մի բան ասեմ, անեկդոտները ես սիրում եմ լսել կամ պատմել, այն որ խոսակցության մեջ բան, այդ պահին ինչ-որ այդ սիտուացիայի հետ կապված ինչ-որ թեմային բռնող անեկդոտ, հենց նենց որ անեկդոտը պատմես, այդ ինքն իրան մի տեսակ տենց տեղին է, երբ տեղին է, հա, անեկդոտը լավ է, երբ որ տեղին է, չէ, ինչ-որ այդ առիթով մի հատ լավ անեկդոտ կա, չէ, ավելի հետաքրքիր է հնչում անեկդոտը տենց, հազարներով ես անեկդոտ գիտեմ, բայց երբ ասում եմ մի հատ պատմի, չեմ կարող, չեմ անում ինչ պատմեմ, ես հիշում եմ մի անգամ մենք ներկայացման ժամանակ, որ քո անեկդոտների ցանկն էինք ընտրում, այտենց այդ ահռելի քանակի մեջ ու ինչքան նրբանկատ դու ասում ես, չէ, ես լավ չի, ես մեկը, կարող է ես մեկը, իրականում մեկը մյուսից լավն էր, ես ասում եմ, Աշի ջան, իմ համար մեկը բոլորն էլ լավն են, բայց դու մի անեկդոտ, ինչ մանրակերկի դեր էլի ընտրում, թե ինչ ներկայացման մեջ օգտագործել, եթե դու միջև հիմա ասենք, եթե կարողանաս հիմա հիշել մի որևէ բան, միջև ես ուզում եմ ես ինքս մի անեկդոտ պատմեմ, ես փորձեցի դու ես վերջի անեկդոտներից, այս տատը ասում է, այ բալա ջան, դե սոված մեռանք, այն թրիկը բերուտ ենք, ասում է, տատ ջան, հազար անգամ եմ ասել, թրիկ չէ, ընթրիկ, ընթրիկ, հիշեցիր որևէ բան, դե ես մի հատ հին հետաքրքիր անեկդոտ կա, որը շատ սիրում եմ, ընտանեկան շատ տես պատմությունը, մի հատ ուրմը երիտասարդ տղա, երբ որ հասնում արդեն չափահասա դառնում, տնից գնում է ու անհայտանում է այստեղեն, չկա 5 տարի, 10 տարի, չկա, կորել է, արդեն տնեցիները հույսը կորցրել են, որ մի օր իրանց երեխեն կա, մեկ է մի օր զանգում է մերը, վերցնում է, մամ ջան, բան, իմացար ով է, ես եմ, վայ, այ բալամ, ուր ես ես 10 տարի ա, ուր ես կորել, աչքները ջուր դառավ, ինչ ասես մտածեցինք, բան, ասում եմ, մամ ջան, հա, մի խոսքով այտենց շատ բարդ, երկար կյանք անցա, բան, բայց հիմա որոշել եմ, եթե կընդունեք գամ, էլի, ասում եմ, հա, իհարկե արի, քո տուննա, քո հայրական, ասում եմ, մամ ջան, բայց մենակ չեմ, ոչինչ, գիտես հաստատ էս անեկդոտը, ասում եմ, բայց մենակ չեմ, ամուսնացել եմ, վայ, ասում եմ, այ բալամ, ոչինչ, ասում եմ, բայց տանը մեր ապրելու,
Ասում եմ մի մտածի, պապան կգնա զալում կքնի, մեր սպայլնան կտան, կնոջը թե կգաս, կապրեք հանգիստ, կարևորը դու քո հորտանը կլնես, կարևորը դու կլնես, ասում եմ ման, բայց ես մենակ ամուսնացած չեմ, ախր երեխեք ունեմ, 7 երեխա ունեմ, իրանց էլ պիտի, ասում եմ այն բալա մի մտածի, դուք ննջարանում կքնեք, հա, դու քո կնոջը ննջարանում կքնես, երեխեքը զալում կքնեն, այն մի մասը միջանցքում կքնեն, պապային բալկոնում կանենք, մի ձև կքնես, ման բա դու, ասում եմ այ բալա մի մասին մի մտածի, ես հսա հերոսը դնելու եմ ու գնամ կախվեմ։ Մի ինքը մի քիչ ավելի երկար էր, ես փորձեցի կարճ պատմել, բայց դեն։ Հա դե դա կա դենց անեկդոտ։ Մտափակ անեկդոտ էր, բայց կան անեկդոտներ, որ հա սպասում են, վերջում միակ բարձվում է ինչ։ Ինչ կմաղթես այսօրվա մեր երիտասարդ, ես գիտեմ, որ դու շատ երիտասարդ դերասան դերասանուհիներով ես շրջապատված, իրանց հետ աշխատում ես, բան։ Նախ ինչ կասես նրանց մասին ու ինչ կմաղթես նրանց։ Որտեվ շատ տաղանդավոր երեխեք ունեք, շատ։ Իմ գործի բնույթը այնպիսին է, որ ես աշխատում եմ դերասանների հետ ու ես հրճվում եմ իսկապես սրտանց։ Հրճվում եմ, երբ որ տաղանդավոր մարդկանց եմ հանդիպում, իսկ Փարք Ասո իմ կյանքում շատ են տաղանդավոր մարդիկ։ Տաղանդավոր մարդկանց մաղթում եմ երբեք չհոգնեն ու աշխատասիրություն, որովհետև տաղանդավորները մի քիչ ալարկոտ են լինում հիմնականում, ոնց որ թե ստատիստիկա կա այդպես։ Աշխատել շատ, աշխատասիր ինքները իրենց վրա աշխատեն, որովհետև ամեն անգամ կապ չունի երեք ինչքան շատ դերեր ես խաղացել ու լավ դերեր ես խաղացել, այ վաղվա խաղացած դերը շատ կարևոր ներ, դրա համար մի բա մի քայլ առաջ։ Դրա համար բոլորը պետք է միշտ մտածեն այ վաղվա օրվա մասին, այ հիմա ու ամեն աշխատանքին մաքսիմում պատասխանատվությամբ պետք վերաբերվել։ Այնքան բան ունեմ, որ ուզում եմ իրար հետ խոսենք, կիսվենք, այսօր զրուցենք, շփվենք, վայելենք իրար, բայց ցավոք, շատ մեծ ցավով եմ ասում, ավարտվեց մեր հաղորդումը, մեր զրույցը։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել այն թափը, որ դու առաջ ես գնում, այդ այնց էլ շարունակես մինչև վերջ, Աստված քեզ առաջերդին առողջություն տա, բոլորիս տա, որ կարողանանք իրագործենք այն, ինչ որ մտադիր ենք անելու, ուզում ենք անենք։ Քեզ մեծ հաջողություններ, որում մի գրամ չեմ ցանկանում, Աստված քեզ տվել այդ շնորհքը ու ասել է, դու միշտ պետք է հաջողակ լինես։ Ես սրտան ցանկանում եմ, որ իմ ընկերը միշտ հաջողակ լինի, մենք էլ կողքից նայենք, ուրախանանք։ Շնորհակալություն, այսքան զբաղված լինելով, ես գիտեմ, հիմա քեզ սերի ծեր մեկ ընդեղ նկարանումներ էլ ունես, հարցազրույցներ բաներ ու հասցնում ես։ Ես շատ շնորհակալ եմ հրավերքի համար, հետո շնորհակալ, որ դու ժամանակ դա։ Հետո այս հեռուստալիքն իմ համար շատ թանկ կարևոր, որովհետև ասենք Օկլավչյան Ռոբերտը իմ համար առաջ, երբ որ ես 14 տարեկան առաջին անգամ եկել եմ Միացյալ Նահանգներ, եկել եմ Օկլավչյանի թեթև ձեռքով, դեռևս սովետական միությունը սովետական անձնագրով եմ եկել առաջին անգամ Ամերիկա, ու էլի Օկլավչյանի թեթև ձեռքով ձեր եթերին երկարակեցություն եմ մաղթում, ձեր լիքը հետաքրքիր ու լավ հաղորդումներ, վստահ եմ, որ իրանք կան ու թող անխափան լինի այս եթերը, բոլորիդ հաջողություն եմ մաղթում ու շնորհակալ եմ այս հրավերքի, այս առիթի համար, այս ջեր մտնոլորտի համար։ Շնորհակալություն, Աշոտ ջան։ Նորանոր հաջողություններ, լիքը։ Ինձ լավ է դուք։ Շնորհակալություն, հաջողություն ձեզ։ Հայ սիրելի բարեկամներ, ավարտվեց եւս մեկ մի հրաշալի երեկո իմ լավ ընկերոջ հետ։ Հիմա եկավ ասելու մեր եզրափակիչ խոսքը հաղորդման։ Ասում եմ, մենք պետք է սովորենք գնահատել ոչ թե կյանքը, այլ գնահատել ամեն մի օրը։ Այսքան է սիրելի բարեկամներ, միշտ նոր հանդիպում, բարի գիշեր ձեզ։ Համեցեք, մտեք։ Բարի լյա։ Բարի ձեզ։ Հա, նստեք։ Բարի ձեզ, բժիշկ։ Բարի ձեզ։ Ասեք, ուսում եմ։ Բժիշկ ջան, լավ չեմ։ Հե, հիմա ով է, լավ որ։ Չէ, ես շատ վատ եմ, վատ։ Ինչ կա, ինչ գանգատն եմ մեկ։ Բժիշկ ջան, ոնց ասեմ, գտալ եմ կուրտովել,
Ո՞նց գիտար եմ գտնում։ Ինչ գիտար։ Սյուրական, այսպես ոսկուց այսքան։ Հա։ Ոսկուց, մաքուր ոսկուց, լավ գիտար էր, քանդակներով որ ինձ ինքն շատ 5 գիտար էր ոսկուց։ Երբ ես գտնում էր։ Երբ ասեմ բժիշկ ջան, մի տենց դելի մի 5 տարի առաջ։ Բա 5 տարի առաջ գիտար ես գտնվել, հիմա նոր ես եկել, ինչի շուտ չէիր գալիս։ Բժիշկ ջան, այն ժամանակ գործես լավ էր, փող ունեի, հիմա այսպես փողակ է, բժիշկ ջան։ Ha, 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 ha.